Մեղրիում կա իհարկե մեղրի մայրկետի մասին գիտեն կարծում եմ բոլորս արդեն 5 տարուց ավել է ադրբեջանական զինծառայողները մեր փաստահավաք աշխատանքները վերանել են որ փոխել են զվարագետ վտակի հունը եւ այլևս այդ վտակը կամ այրիջուր կոչվող վտակը կամ զվարագետը չի միախառնվում մեղրի գետին Արդյունքում ստացվել է, իսկ այդ վտակը ձևավորվում է ձնհալների նաև արդյունքում եւ օգոստոս ամսից միացել է միշտ Մեղրի Մայր գետին, որտեղ միջև հունիս-հուլիս բավարարել է Մեղրի գետի ջուրը, ոռոգման համար, խմելու համար, հետո արդեն Զվարագետի վտակով շարունակվել է։ Ադրբեջանցիները փոխել են հատուկ հունը այս վտակի, չի միանում այլևս գետի, դրա համար էլ օգոստոսից սկսած լրջագույն խնդիրներ են առաջանում ջրի հասանելիության հետ կապված։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ խոսքը վերաբերում է Մեղրի համայնքին, Մեղրի եւ Ագարակ քաղաքներին, Նռնաձոր, Շվանիձոր, Ալվանք գյուղերի, որը Մեղրի խոշորացված համայնքի, եթե չեմ սխալվում, մոտ 90% է կազմում բնակչության։ Մյուս հարցը, որ ջրի հասանելիության խնդիրը, Սև լճի տահատվածը, որ ադրբեջանական իշխանություն զինվաճուժերը ներխուժել են, հանցավոր ներկայությամբ իրենց խախտում են շարունակաբար շարունակվող խախտումներով Հայաստանի քաղաքացիների իրավունքները։ Այդ ջրային պաշարները նրանց վերահսկողության ներքո են։ Այս հարցերով նույնպես մենք բազմաթիվ մարդու իրավունքների խախտումների հիմքով ունենք լայն հնարավորություններ առավել ՄԱԿ-ի մարմինները, Եվրոպայի խորհրդի մարմինները, միջազգային այլ հարթակներում ներկայացնելու։ Գեղարքունիքի մարզը վերցնենք։ Այնտեղ կան ջրային ավազաններ, որոնք այս պահին գտնվում են ադրբեջանական զինվաճուժերի վերահսկողության ներքո։ Այդ ջրային ավազաններից ձևավորվում են խմոցներ, նաև այնտեղ կան, որ երբ ես այնտեղ էի եւ գյուղացիների հետ հանդիպում էի, մարդիկ նաև նշում էին, որ խմելու ջուրն է նաև ձևավորվում այդտեղից հարևան գյուղերին։